Գիշերը խաղաղ է անցել տեղ գյուղում, հայլուրի հետ զրույցում տեղի բնակիչներն ասել են, կազմ պատրաստ սպասում են զենքի, որ կարողանան դիմակայել թշնամու հնարավոր սադրանքներին։ Հաղաղա, պանչկա, նորմալա, նորմալ վիճակա, երեկ որ կրակոսնեն կտրվելա, դե միջև առաժն պանչկա, նորմալա։ Ժողորդը լրիվ պատրաստան, զենք վերցում են գոնե, գնան մեր երեխոց մոտ կանգում են, բաս չեն տալի, զենք չեն տրամադրում, տվյալներով, իրեն զոհերը շատ, 70-ի անունը շեշտվում, դրան զոհերով։